Ամեն անգամ նայում եմ հայելու մեջ եւ նոր գնում լսարան։ Եվ այսպես արդեն կես դարից ավելի 80-ամյա Արմինե Պապյանը ապագա բժիշկների նախտաֆիզիոլոգիա է դասավանդում։ Աշխատանք ինձ հաճույք է պատճառում։ Ես սիրում եմ իմ աշխատանքը, ես սիրում եմ ուսանողներին, շատ եմ սիրում։ Մեկ-մեկ ասում եմ, դե լավ հոգնել եմ, արդեն գնամ, մեկ-երկու օր մնում ես տանը, հետո տեսնում ես, որ չես կարող։ 50 տարում բժիշկ գիտնականը մոտ 10,000-ից ավելի ուսանող է կրթել, որոնք այսօր հայտնի բժիշկներ ու լավ մասնագետներ են, հիշում ու հպարտանում է։ Հայտնի ուրոլոգ, հայտնի վիրաբույժներ կան, իսկ այս տղան հիմա Հունաստանում է, էլի հայտնի բժիշկ է։ Սպիտակ խալաթը հագին իր հարազատ բուհում զարգացնում է բժշկագիտության տեսական ճյուղը։ Սպիտակ խալաթը իմ երկրորդ մաշկն է։ Ես առանց խալաթի ինձ լավ չեմ զգում։ Ասում է իր տարիքը իր հպարտությունն է, այն պետք չէ թաքցնել։ Ուզում է, որ կինը ցանկացած տարիքում ներդաշնակ լինի իր կենսակերպին ու հետևի առողջությանը։ Կարևոր է նաև արտաքին տեսքը։ Գեղեցիկ արարող Եվգենիա Գաբրիելյանը կես դարից ավելի դրամատիկական թատրոնում է աշխատում։ Հիմա բացած է երեխեջան։ 50 տարուց ավելի այս աստիճանները ես բարձրանում եմ։ Նկարիչ գրիմյորը սիրով մեզ ծանոթացնում է իր գեղեցիկ աշխարհին։ Ասում է, սրանք իր գանձերն են, ամեն մի կեղծամ իր պատմությունն ունի։ Առանց արտաքինի ներքին չի լինում։ Դա փիլիսոփաներն են ասել։ Արտաքինը արտացոլում է ներքինը։ Իսկ արտաքինը բժիշկը նայում է աչքերին ու քեզ ասում է քո ցավերը։ Ուրեմն ինչ է նշանակում սա։ Արտաքին դա ասում քո մարդ տեսակը։ Իսկ մարդ տեսակը ամենաթանկ բանն է, որ մենք ունենք։ Զուգահեռ նաև Ազնավուրի անվան մշակույթի եւ արվեստի քոլեջում է դասավանդում ու իր մասնագիտության նուրբ գաղտնիքները փոխանցում ապագա արտիստներին։ Կերպարային գրիմն է բացատրում Չապլինի օրինակով։ Թատրոնում ամեն կերպար ստեղծելիս ինքն իրեն նորովի է բացահայտում։ Շպարը չի միայն գրիմը։ Գրիմի մեջ նիստուկացնել է մտնում, երբ որ շպարը ճիշտ ես անում, կամ ճիշտ հագնվում ես, ճիշտ քայլում ես, ճիշտ նստում ես։ Երբ որ սխալ հագուստ ես ընտրում, դու չես կարող, ոչ նա անես, ոչ նա անես, ոչ նա անես։ Իր արտաքին տեսքի հանդեպ շատ բծախնդիր է, ասում է պետք է ձգտել լավ օրինակ լինել ուսանողի համար։ Պիտի հաշտվես, որ դու կնճիռներ ունես, ամեն կնճիռը քո կյանքից ինչ-որ բան է արտացոլում, շատ սիրուն բան է։ Ուզում է, որ ոչ միայն կանանց տոնին, այլև կյանքի ցանկացած շրջափուլում կանայք գնահատեն իրենց հմայքն ու փոխանցեն այն շրջապատին։ Նարեկ Ոսկանյան, Արման Թովմասյան, լուրեր։